Հարգարժան դատարան, արդեն չգիտեմ ինչ ասեմ, հիմա իմ ընկերը իրավական կողմը էլի ներկայացրեց, ես իմ ժողովրդական խոսքով երկու բառ պիտի ասեմ։ Այդ որ ասում եք 8 ամսվա ընթացքում չենք հասցրել անցնենք հիմնական փուլին, հարգարժան դատարան, մուրճը ձեր ձեռն է, որոշումը ձեր ձեռն է։ Որոշել եք ամեն հինգշաբթի, որոշեիք ամեն օր նիստ անեիք։ Որոշեք ոչ թե հինգշաբթի 3-ից 6 անենք, որոշեք ամեն օր 9-ից 6 անենք։ Դա ձեր խնդիրն է, մեր խնդիրը չէ, այստեղ մենք ենթարկող մարդիկ ենք։ Բնականաբար դիմացը ընտրությունները, մինչև հունիսի 7-ը հաշվարկել եք, ոնց անեք, ոնց ընթացքը տանեք, այդ մի օրը նշանակել եք, հաշվարկել եք, որ մի օրը շաբաթվա մեջ հերիք ա, որ գանք հասնենք այս վիճակին էլ, այսօր ասեք, մենք չենք հասել երկրորդ փուլին։ Հիմա այն օրը, որ խոսք եմ ասել, ասել եմ, որ հիմա մենք համոզվել ենք, որ ստե իրավաբանություն չկա, իրականում իրավաբանություն չկա, այն օրը, որ ասել եմ, դե ես, ընկեր Իգորը եւ Սրբազանը պիտի մնան կալանքի տակ, երևի իմ խոսքի ինադու Կարոյին պահեցիք։ Հիմա ինձ թվում է Արմենի խոսքին պիտի ասեմ, Արմենին անպայման կալանք տվեք, որ հակառակ անեք։ Այդպես տպավորություն ա ստեղծում։ Նստեք։ Դե նստենք, ուրիշ ինչ ասենք, ամեն ինչ չափ ու սահման կա։ Ամեն ինչի չափ ու սահման կա։ Երկրորդը, որ Սրբազանն այն օրն ասում էր, մեզ հիմարի տեղ եք դրել, իրականում հիմարի տեղ եք դրել։